Միջոցառումը կրում է պատմամշակութային ժառանգության պահպանությունը որպես պետությունների միջև արդյունավետ երկխոսության միջոց խորագիրը։ Մասնակցում են մեր գործընկեր բուհերից, տարբեր երկրներից, ԱՊՀ երկրներից, Ֆրանսիայից, Բելգիայից, Գերմանիայից, Իսպանիայից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Վրաստանից, 54 տարբեր բուհերից եւ համապատասխան գիտական կազմակերպությունից ունենք մասնակիցներ։ Միջոցառումը գիտաժողովը նախատեսում է 2 օր անցկացնել, 3-րդ օրը քննարկվի եւ կընդունվի համատեղ հռչակագիր։ Հռչակագրի կետերը արդեն իսկ ներկայացվել են, բայց չեմ կարող առայժմ բարձրաձայնել, որտեղ դեռ սպասում եմ մանրամասն քննարկում։ Կետերից մեկը կարող եմ, երկուսը կարող եմ բարձրաձայնել, որ բոլորը արդեն տվել են իրենց համաձայնությունը։ Առաջինը վերաբերվում է նրան, որ մենք բոլորս մասնակիցները, բոլոր բուհերը եւ այդ գիտական կազմակերպությունները, ովքեր կստորագրեն այդ հռչակագիրը, իրենց ձայնը կբարձրացնեն, եթե աշխարհի ցանկացած կետում, խոսքը վերաբերվում է, չի վերաբերվում միայն մեր տարածաշրջանին, այլ ցանկացած կետում, եթե որևէ տիպի ոտնձգություն իրականացվի մշակութային ժառանգության հուշարձանների։ Կներեք, բայց արդեն իսկ մենք արձանագրում ենք, չէ՞, որ Արցախում ինչ է կատարվում։ Բնականաբար, եւ եթե դուք ծրագիրը նայեք, տեսնեք, որ զեկույցների մեծ մասը, գերակշիռ մասը վերաբերվում է նաեւ Արցախի պատմամշակութային ժառանգության խնդիրներին, նպատակը բարձրաձայնելն է, ինչը որ տեղի ունենում, հանրահռչակել է, իհարկե նաև հռչակագրի ընդունումից հետո մեր գործընկեր գիտնականների հետ այդ հարցը բոլոր երկրներում բարձրաձայնելը եւ ցույց տալը այն ինչը որ տեղի ունենում եւ իհարկե փորձել ամեն ինչ անել, որ դա գոնե դադարեցվի եւ չշարունակվի։ Այսինքն գիտաժողովը որոշակի արդեն փոփոխված ձևով իր շարունակությունը կունենա, հա՞։ Այո, կարելի ասել, որ կստեղծվի հարթակ, կստեղծվի գործընկերություն, որոնք բոլորը, բոլոր բուհերը եւ գիտական կազմակերպությունները համատեղ կբարձրաձայնեն, նորից եմ կրկնում, ոչ միայն տարածաշրջանին վերաբերող, այլ աշխարհի ցանկացած կետում տեղ ունեցող ոտնձգություններին հուշարձանների նկատմամբ։ Եվ երկրորդ կետը, որ կարող եմ այս պահին ընչեցնել, դա նաեւ, որ բոլորս կգանք համաձայնության մասնակիցներով եւ կիրականացնենք հուշարձանների համատեղ հետազոտություն, նրանց վերականգնման եւ ամրակայման նախագծային աշխատանքներ։ Մենք խոսում ենք, չէ՞, քաղաքաշինական խնդիրների մասին, դուք որպես ճարտարապետ, ասենք, զարգացումը մեր քաղաքի ինչ ընթացք է ունենալու։ Ընդարձակ հարց եք բարձրացնում, բնականաբար մենք սերտ համագործակցում ենք եւ Երևանի քաղաքապետարանի հետ եւ քաղաքաշինության կոմիտեի հետ, փորձում ենք բոլոր նորմատիվային ակտերը, որոնք բացակայում են, համատեղ մշակենք եւ կիրառենք, եւ համատեղ բոլոր գործող հանձնաժողովներում համասանը ներգրաված է, համասանի համապատասխան մասնագետները, որպիսի կարողանանք ավելի արդյունավետ որոշումներ կայացնել։ Առիթից օգտվելով կուզեմ ասեմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը նշվում է ճարտարապետների միջազգային օրը, եւ շնորհավորել, առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել Հայաստանի Հանրապետությունում եւ դրա սահմաններից դուրս գործող բոլոր հայ ճարտարապետներին։ Հետաքրքիր կարևոր դպրոց ենք ունեցել, որը աշխարհում էլ իր տեղը ուներ։ Գիտեք, մի քանի փաստ կասեմ, որոնք կվկայեն այսօրվա մեր դպրոցի մասին։ 1995 թվականին Հայաստանի Հանրապետությունում գործող բոլոր բուհերի եւ բոլոր մասնագիտությունների մեջ միայն ճարտարապետություն մասնագիտության դիպլոմն է Ֆրանսիայի կառավարության կողմից ճանաչվել ֆրանսիական բուհերի, ճարտարապետական բուհերի դիպլոմին համարժեք, եւ մինչեւ հիմա յուրաքանչյուր 5 տարին մեկ կառավարության որոշմամբ Ֆրանսիայի երկարացվում է այդ դիպլոմի ճանաչումը։ Սա վկայում է բարձր որակի մասին։ Իրականացնում են համատեղ workshop-եր, ծրագրեր, ուսանողների եւ դասախոսների փոխանակում, եւ ակտիվ մեր պրոֆեսորա դասախոսական անձնակազմը ներգրավված է բոլոր նմանատիպ միջոցառումներում։